Շնորհակալություն, պարոն Խանդանյան, նախ ներկայացնեմ արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը սանձազերծել է հերթական լայնածավալ ագրեսիան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, նպատակ ունենալով ավարտին հասցնել էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Առաջնորդվելով անպատժելիության զգացումով, Ադրբեջանը բացահայտորեն ստանձնել է ագրեսիայի պատասխանատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղում ՌԴ խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում սկսվում է հակաաբեկչական միջոցառումներ ճակերտների մեջ, որի վերաբերյալ ըստ ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրության տեղեկացվել են ՌԴ խաղապահ զորախմբի հրամանատարությունը, ինչպես նաև ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը։ Խստագույնս դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան և զանգվածային ոչռագործությունը, որը ճիշտ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերին ԼՂ-ի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնամասշտաբ ուժի կիրառման շարունակությունն է։ Ռազմական օբյեկտների ոչնչացման կրկին ճակերտների մեջ սին պատրվակով Ադրբեջանի կողմից հրետակոծության են ենթարկում քաղաքացիական բնակավայրեր, Ստեփանակերտ քաղաքը, այլ քաղաքներ և գյուղեր։ Հայկական կողմը բազմիցս ահազանգել է, որ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի շարունակական ագրեսիվ գործողությունները, ռազմատենչ ճանթակույց հռետորաբանությունը, Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ճակերտների մեջ ԱԱԲ-կիչներ որակելու բացարձակապես կեղծ և դատապարտելի քարոզչությունը հետապնդում է մի նպատակ՝ ուժի կիրառման միջոցով Լեռնային Ղարաբաղի բնակչության էթնիկ զտումներ ենթարկել, զրկել իր հայրենիքում ազատ և արժանապատիվ ապրելու և արարելու իրավունքից։ Նույն նպատակն են հետապնդել 2022 թվականի դեկտեմբերից Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհի Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակումը և Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակումը։ Հարձակմանը նախորդել է այդ թվում Ադրբեջանի ԱԳՆ կողմից կեղծ տեղեկատվության տարածում ականապատման և դիվերսիոն գործողությունների մասին, ինչը վկայում է հարձակման պլանավորման և տեղեկատվական դաշտի ապահովման մասին։ Կրկին հայտարարում ենք, որ Լեռնային Ղարաբաղում տեղակայված չեն Հայաստանի Հանրապետության զինված ուժեր և ռազմական տեխնիկա, ականապատման և դիվերսիոն գործողությունների մասին բոլոր լուրերը կեղծ են և շինծում։ Կոչ ենք անում միջազգային գործընկերներին միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման համար առաջնային պարտավորություն ունեցող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին, այդ թվում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարության հիման վրա Լեռնային Ղարաբաղում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմին ձեռնարկել հստակ և աներկբակ քայլեր Ադրբեջանի ագրեսիային վերջտնելու նպատակով։ Ինչ վերաբերվում է ձեռնարկվող քայլերին, այսօր ժամը 4-ին արտգործնախարարությունում կայացել է հանդիպում Հայաստանում հավատարմակված դիվանագիտական կորպուսի դեսպանների և միջազգային կազմակերպությունների ներկայացությունների ղեկավարների հետ, որի վերաբերյալ կտեղեկացնենք լրացուցիչ, և ներկայացվել է ընդհանուր իրավիճակը այս հայտարարության լույսի ներքո։ Ձեռնարկվել են և շարունակում են աշխատանքները բոլոր ուղղություններով, բոլոր դեսպանությունների մեր ներգրավմամբ, դիվանագիտական առաքելությունների, ներկայացությունների, տեղի են ունենում նաև առանձին հանդիպումներ Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ, ներկայացնելու իրավիճակը և ձեռնարկելու քայլեր Ադրբեջանի ագրեսիան կանգնեցնելու նպատակով։